Աշխարհի շատ ու շատ քաղաքների նման մեր քաղաքամայրը եւս առաջիկայում կունենա իր Մարակերտ զբոսայգին։ Հայաստան սքանչավայր ծրագրի նախաձեռնությունը Հովնանյան International-ը սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանն է։ Այգին կկառուցվի հենց Վահագնի թաղամասի տարածքում։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը բարերար Վահագն Հովնանյանի հրավերով այցելեց Վահագնի թաղամաս Հայաստան սքանչավայր ծրագրին ծանոթանալու նպատակով։ Տեղում Մարակերտի եւ նախագծերի վրա քաղաքապետին ներկայացվեց ծրագրի նպատակներն ու մասները։ Մայրաքաղաքի գողտրիկ այս հատվածում շուրջ 75,000 քառակուսի մետր տարածքի վրա նախատեսվում է կառուցել պատմական Հայաստանի Մարակերտը, որն ընդգրկելու է պատմական մեծ հայքը, փոքր հայքը, ներկայիս Հայաստանն ու Արցախը։ Բացօթյա Մարակերտ զբոսայգում կցուցադրվեն Մարակերտ շենքեր, բերդեր, եկեղեցիներ, պալատներ եւ պատմական այլ հիշարժան ու կարեւոր կառույցներ։ Մենք չենք շնացած գա մեր թրացիներուն ինչսեմ մեր երազները ցույց տալու, նո շինած ենք, որ ցույց տանք մենք եղած ենք աշխարհի առաջի քրիստոնյա ազգը, պիտի ունենանք ամեն տեսակի, ամեն եկեղեցիները, որ շինված են, փլված են, որտեղ այդքան հազարավոր բաներ կդած ենք, եւ գուսանք, որ շուտով պիտի կամաց-կամաց քորձերը ստեղծենք, առաջ Աստված, երբ ամեն ինչ վերջանա, հսկա քանակ ժողովուրդ պիտի ունենանք ոստեղ աշխատող ամեն օր, եւ նույն ժամանակ գուսանք, որ հազարավոր տուրիստներ պիտի գան։ Բարձր գնահատելով բարերարի նախաձեռնությունը, քաղաքապետը նկատեց, որ գաղափարն իսկապես հետաքրքիր է, պատմական ու ճանաչողական։ Տարոն Մարգարյանը նաև ընդգծեց, որ քաղաքապետարանը իր լիազորությունների շրջանակում պատրաստակամ է աջակցելու ծրագրի հնարավորին շուտ կյանքի կոչման հարցում։ Իրեն այդ զարմանքը, հիացումը քաղաքապետին ուղղակի հիացած էր։ Սա դուք շարունակեցեք։ Սոամբես որ ինքնալ մեզի հետ է, ուզե որ շարունակենք։ Իդեպ աշխարում նմանատիպ շուրջ 100 ծրագրեր են կյանքի կոչվել, սակայն ինչպես նշում են ծրագրի հեղինակները, դրանցից միայն մեկ տասնյակն են ազգային բնույթ կրել։ Երևանում իրականացվող ծրագիրը նրանց հավաստմամբ եւս կհամալրի այդ տասնյակի շարքը։ Շուտ ազգային բնույթ ունեցող սոցիալի մասին է մեր ծրագիրը։ Սկիզբը մինե արմենյան դոչեի Հետո բարոն Հովմանյանը, որ մտեսավ թուտին վրա գրել Հայաստան երգիր տրախտավար, բարոն Հովմանյանը ասի, շատ լավ, մենք գհնչենք, բայց անգլիացի տուրիստը ինչ վեզի գտի ինչի, արմենյա Wonderland-ի թարգմանեցինք, որում ճիշտ հարացի թարգմանությունը Հայաստան սքանչավայր է, արմենյա սքանչավայր։ Հայաստանի պատմական անցյալն ու ներկան ներկայացնող Մարակերտ զբոսայգում կլինեն նաև ամֆիթատրոն, կինոթատրոն, թանգարան, ազգային ցուցասրահներ ու մի շարք այլ կառույցներ, որոնք առավել լիարժեք կդարձնեն զբոսայգի այցելած ինչպես երևանցիների, այնպես էլ մայրաքաղաքի հազարավոր հյուրերի առօրյան։ Դեն մենք սկսել ենք մեր մոնումենտները պատմապանների հետ խորտակցելով ըստ կարևորության արդեն ունենալ։ Ունենք սկսնական մի 80 մանրակերտ, որ արդեն ավելանալու է, պիտի ունենանք մինչև 3 փուլի բաժնված մանրակերտներով խումբ, ասենք մինչև 200-250-ի հասնենք։ Ունենք բավական տարբեր տեսակի 5 կրոնական, ներկա Երևան, անշուշտ եւս պատմական Հայաստանի ստեղ ինչ որ կա, ինչ որ փլված է, պիտի վերակառուցված նախագծերը փնտրենք եւ դնենք ինչ որ էր, ասենք մոնումենտը, եւ ինչ որ ներկա վիճակում է։ Առավել ուսուցողական տեսանկյուն է, այնտեղ բոլոր Հայաստանի աշակերտները, նույնիսկ տարիքով մարդիկ, արդասամանի հայեր, կամ նույնիսկ աստեղ, որոնք լավ չեն գիտեր մեր պատմությունը, գուքան աչքովին կզանոթանան, կտեսնեն պատմության ուսուցիչ իր աշակերտները պիտի բերե, աշխարհակրության ուսուցիչ իր աշակերտները պիտի բերե, բնակիտության ուսուցիչ իր աշակերտները պիտի բերե, ասիկան մի քանի անգամ է ավելի պիտի կան։ Մարակերտ զբոսայգու կառուցումը նախատեսվում է ավարտել 2015 թվականի գարնանը։ Շամկետն ի դեպ պատահական չի ընտրված, սա յուրօրինակ խորհրդանիշ կլինի հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցի առիթով։ Ձենք 100-ամյակը այդ պարկով բանանք այս քաղաքապարով բանանք։ Վահագն Հովնանյանի ուղեկցությամբ քաղաքապետը շրջեց նաև Վահագնի թաղամասի տարածքով։